Պարոն Աբուխանյան, Ամուրն տանի քզոր հայրենիք խորագրի ներքո այսօր մայրաթորում տեղի ունենում համաժողով, նախ նախաձեռնության մասին ինչ կասեք։ Գիտեք, որ Սիմ կուսակցությունը իր 30 տարիների ընթացքում կանգնած է եղել մեր ազգային արժեքների պահպանության, զարգացման և օտար ազդեցության ներխուժման դեմ այդ ճակատի առաջնագծում և մշտապես մենք պայքարել ենք բոլոր այն վնասակար երևույթների դեմ, որոնք փորձում են խաթարել մեր ազգային արժեքները, իսկ ազգային արժեքների հիմնասյուներից մեկը հենց ընտանիքն է, մեր հայկական, քրիստոնեական ընտանիքը, որը որ ինչքան ամուր լինի և ինչքան հիմնովին պահպանվի, այդքան ուրեմն համուր կլինի մեր պետությունը, հասարակությունը և այնքան բախտորոշ նշանակություն դա ունի մեր ապագայի նկատմամբ։ Հետևաբար մեր կուսակցությունը, մեր կուսակցության լրատվամիջոցը, իրավունքը, որի 30-ամյակը շատ շուտով մենք նշելու ենք, այդ ամեն ինչը կանգնած էր հենց այդ խնդիրը լուծելու համար։ Այդպես որ նախաձեռնությունը հրաշալի է և այն, որ մենք ունենք մեր մասնակցությունը այս միջոցառմանը, ապացուցում է, որ մեր գաղափարական սկզբունքներին համընկնում է և այսօր, երբ որ վտանգված է ազգային արժեքը, վտանգված է առաքելական եկեղեցու դերը, վտանգված է ընտանիքը, վտանգված է ուրեմն ավանդույթը, ցավոք սրտի այսօր վտանգված է այսօրվա ներկայիս իշխանությունների վարած խայտառակ քաղաքականության արդյունքում, այսօր այսպիսի նշանակություն ունեցող, այսպիսի ուրեմն կարևորություն ունեցող այս նախաձեռնությունը մենք ողջունում ենք։ Ինչ վտանգներ եք տեսնում այսօր առկա, քանի որ դուք տարիներ շարունակ պայքարել եք, հա, միշտ ընտանիքի, ազգային արժեքների համար, մասնավորապես ինչ վտանգ։ Ասեցի, վտանգը մղվում է ուրեմն ընտանիքի ավանդական պատկերացումները մղվում են դուրս, ընտանիքի նկատմամբ վերաբերմունքը փոխվում է և դա կատարվում է քարոշության և շատ անգամ նույնիսկ պետական քարոշության մակարդակով, ինչ-ինչ ֆոնդերի, Սորոսի այդ խայտառակ այդ հիմնադրամի և այլ նմանատիպ կառույցների կողմից որոշակի փող է տրվում դրա համար, որպեսզի ավանդական ընտանիքի հասկացողությունը դուրս մղվի և տարբեր տեսակի աղանդներ, տարբեր տեսակի այլանդակություններ, տարբեր տեսակի խայտառակ երևույթներ մխրճվեն մեր հանրային կյանքի մեջ։ Սա մեկ և երկրորդը շատ կարևոր է, որ մեր եկեղեցու դերը չխաթարվի, մեր եկեղեցին կարողանանք պահպանել իր դերով, իր նշանակությամբ հայ ժողովրդի բարոյական հոգևոր կյանքում և դուք գիտեք, որ ինչպիսի դեպքեր եղան հայ եկեղեցու հանդեպ և եկեղեցու սպասավորների հանդեպ, սկսած վեհապարից, մինչև քահանա, իշխանությունները հետապնդել են ըստ էության դրանց, և շարունակում են հետապնդել և մենք տեսնում ենք, որ դու գիտեք, որ Սիմը նախաձեռնեց մի հայտարարություն Նահապետյան Հայկի հետ միասին, մենք նախաձեռնեցինք մի հայտարարություն այն ժամանակ, երբ որ արդեն եկեղեցու դեմ գնում էր այդպիսի շատ կազմակերպված արշավ, ավելի քան 500 հայորդիներ և Հայաստանի Հանրապետությունից և Ասպյուրքից միացան այդ հայտարարությանը և կարծես թե մի փոքր սթափեցրեցին ներկայիս իշխանությունը, բայց այդ խոսքերը, որ մենք պետք է եկեղեցուն ես չգիտեմ ծնկի բերենք և այլ եվ այլ, սա խայտարակություն է, այդպիսի բան Թուրքիայում չի եղել հայ եկեղեցու հանդեպ, որ կաթողիկոսին այդպիսի հետապնդումներ կամ եկեղեցու հանդեպ առաջի պաշտոնատար անձը այդպիսի արտահայտություններ թույլ տա և մենք կանգնած ենք եկեղեցու նաև կողքին։